Բարի երեկո։ Դուք դիտում եք ամեկնսի այդ Fplus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Երկրաշարժից 27 տարի անց դեռևս անօթևան մնացած գյումրեցիների համար բազմաբնակարանային շենքեր այլևս չեն կառուցվի։ Քաղաքաշինության նախարարությունը նոր ռազմավարություն է մշակել։ Նախարար Նարեկ Սարգսյանը չի ཐակցնում, ինքն է առաջարկել այլևս շենք չկառուցել։ Ավելի ճիշտ է, մենք տանք գումար վկայագրերի ձևով, չծախսենք շինարարության վրա, գումարը տանք բնակիչներին, բնակիչները այդ գումարով այդ շենքերը կգնեն ավելի էժան ձևով։ Անդրադառնալով դրամահավաքությանը, կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը նշել է, որ գերատեսչությունը չի կարող վերահսկել դպրոցում կատարվող ամեն մի քայլ, և ծնողներն իրենք պետք է միմյանց հետ լեզու գտնեն այս հարցում։ Դրամահավաքը վերածվում է թանկ նվերի տնօրենին կամ դասխեքին, անպայման այդ նվերը պետք է լինի ոսկեղեն։ Կուտակային կենսաթոշակների վերաբերյալ դիմումը Սահմանադրական դատարանը կլսի հուլիսի 7-ին։ Դեմ եմ նախաձեռնության անդամ Դավիթ Խաշակյանի փոխանցմամբ, խնդիրներ կան կենսաթոշակային կուտակային համակարգից հրաժարված քաղաքացիների գումարների վերադարձման հետ կապված։ Այդ բոլոր փաստերը մենք հավաքում ենք, որպեսզի դատարանին ցույց տանք, որ կառավարությունը չի կարողանում արդյունավետ կերպով աշխատեցնել այս համակարգը։ Հայաստանում խտրականության դեպքեր արձանագրվում են բանակում, քրեակատարողական հաստատություններում աշխատանքի ընդունելիս։ Այս մասին նշվել է խտրականության դեմ օրենքի ընդունման անհրաժեշտությունն ու խտրականության դրսևորումները Հայաստանում խորագրով կննարկմանը։ Իրավունքների պաշտպանություն առանց սահմանների կազմակերպության փորձագետ Հասմիկ Հարությունյանը նշել է, կան իրավական ակտեր, որոնք մեկ կամ երկու դրույթով դեկլարատիվ կերպով անդրադառնում են խտրականության խնդրին, բայց մենք չունենք երևույթի դասական սահմանումը։ Գորիսի տարածաշրջանի Վերիշեն համայնքում բազում լուծման կարոտ խնդիրներ կան։ Գյուղացիներն ասում են, որ դրանց մասին բարձրաձայնել են, բայց սայլը տեղից չի շարժվել։ Գյուղապետը ինքը իրան գործն անում է, բայց որոշ դեպքերում էլ այնպես որ պետք է կատարվի, ամեն ինչ ստացում չի։ Հնարավոր է այս պահից շատերը չեն դիտում մեր հաղորդումը, քանի որ միացել են մութ ժամեր, երկու ժամով հրաժարվում ենք էլեկտրաէներգիայից ակցիային։ Նախաձեռնող խումբը քաղաքացիներին կոչ է արել մայիսի 25-ին ժամը 21-23-ը հրաժարվել էլեկտրաէներգիայի սպառումից, զգուշացնելով Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը և թանկացման նրանց հայտը քննարկող հանձնաժողովին, որ այս ակցիաները կարող են պարբերական բնույթ կրել, զրկելով ընկերությանը մեծ եկամուտներից։ Ռուսաստանը կշարունակի աջակցել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Մոսկվայում կայացած մամուլի ասուլիսի ընթացքում։ Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովի հետ հանդիպումից հետո Լավրովը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը Ռուսաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի որդին Բիլալ Էրդողանը 2013 թվականին Եգիպտոսի քաղաքացիություն է ձեռք բերել, տեղեկացնում է թուրքական Զաման թերթի կայքը եգիպտական մամուլին հղումով։ Համաձայն պնդումների 2013 թվականի դեկտեմբերի 25-ին Թուրքիայում տեղի ունեցած մեծ կաշառքի գործով ձերբակալություններից անմիջապես հետո Բիլալ Էրդողանին եգիպտական անձնագիր է տրամադրվել։ Կրտսեր Էրդողանը իրեն ուղված կոռուպցիոն մեղադրանքներից հետո Եգիպտոսի քաղաքացու անձնագրով մեկներ էր Վրաստան։ Օրվա լրահոսը։ Լրագրողների հետ հանդիպման ամենասկզբից ֆինանսների նախարարը դեռ քրտնած չէր, հետո նա ձեռքը վերցրեց թաշկինակը, հնչող հարցերը նրա ընտանիքին պատկանող բիզնեսների մասին էին։ Դուք այդ հարցը կտաք այն իմ ընտանիքի անդամներին, ովքեր դրանով զբաղվում են, հա՞։ Թույլ տվեք, ուրեմն պատասխանեմ, հետո կանցնեմ դրան։ Հիմա իր ընտանիքին պատկանող բիզնեսներում խախտումները հայտնաբերելու մասին հաջորդ հարցին նախարարն ավելի անկեղծ արձագանքեց։ Դու կգնաք իմ ընտանիքին պատկանող բիզնեսները, շատ լավ գիտեք, այդ ամբողջ 21-րդ դարը դուք այդ հարցն եք ինստալու, նույն բանն եմ պատասխանելու։ Լրագրողները նախարարին տեղյակ պահեցին հասարակական տրամադրությունների մասին, ըստ որի ֆինանսների նախարարությունը չի կարող ղեկավարել մի մարդ, որն օլիգարխ է, ինքը զարմացավ և չհավատաց։ Ավելացրեցին, որ նույնիսկ WikiLeaks-ն է հիշել պարոն Խաչատրյանի ունեցվածքը։ Ես չեմ իմանում ճիշտ ասած, մի արդ կցույց տաք ինձ։ Նախարարը խուսափեց պատասխանել այն հարցին, թե ինչպես է ստացվում, որ պետական գրեթե բոլոր կառույցներում գործում է պարոն Խաչատրյանին պատկանող Յուքոմ ընկերության հեռախոսակապը։ Այսինքն ես այնքան ազատ ժամանակ ունեմ, որ այդ ցանցը ես պետք է անցկացնեմ։ Դու գնացեք ուսումնասիրեք, տեսեք թե պետական կառույցները այդ ցանցը անցկացնեն, ինչքան խնայողություններ ունեն։ Պարոն Խաչատրյանին հարցեր տվեցին նաև Ստվերից, պարզվեց Ստվերը հայտնաբերել բոլոր այն ոլորտներում, որոնց հետ նախարարի անունը չի կապվում։ Մենք ունենք, ում կա հանկային ոլորտում Ստվեր, որի կանխեցինք,
մենք ունենք ուրեմն օպերատորների մոտ բջջային։ Պարոն Խաչատրյանը հանգիստ է վերաբերվում այն փաստին, որ Երևանում մանրու միջին բիզնեսին նպաստող օբյեկտներ են փակվում։ Տնտեսական նոր իրողության մեջ ենք, կփակվեն էլ կբացվեն էլ։ Ինքը լրագրողների հետ պատրաստ է քննարկել, թե ինչու են փակվում այդ խանութները, փաստ է, որ արկային կարգապահությունը պետք է բարձրանա, եթե ուզում են քիչ արկ վճարել, պիտի փակվեն։ Նա արձագանքեց նաև Պրագայում Սերժ Սարգսյանի արած մի հայտարարությանը։ Դուք համաձայն եք, որ մի փոքր երկրում չեն կարող 10 հոգի շաքար ներգրել։ Կողն 10 էլ ներգրել, 20 էլ, ինչի մասին։ Իսկ ինչի՞ մի հոգի։ Դա Սերժ Սարգսյանն է ասում։ Ինչի մի հոգի, որովհետև տարիներ շարունակ այդ մի հոգին ձևավորել է համապատասխան ուրեմն հնարավորություն շաքար ներգրելու մեծ քանակի։ Իդեպ ֆինանսների նախարարը ազգային ժողովեր եկել թիկնապահներով, ոչ նախարարը ներսում հետևում էր բյուջեի կատարողականին, թիկնապաններից մեկը նրան սպասում էր պիջակը ատրճանակի պատյանից կախած։ 2014 թվականի պետական բյուջեի կատարման մասին հաշվետվության քննարկմանը Վարգավաճ Հայաստան կուսակցության падգամավորները մասնակցեցին, երբ վարչապետ Հովիկ Աբրամյանը հեռացել էր դահլիճից։ Վարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարի հարցը վարկերի արդյունավետության մասին էր։ Յուրաքանչյուր վարկ մեզ մոտեցնում է արտաքին պարտքի ռիսկայինության շեմին։ Գլխավոր գանձապետը վստահեցրեց, Հայաստանի պետական պարտքը ռիսկային չէ, ըստ նրա պետական պարտքի մասին օրենքով ռիսկային է համախառն ներքին արդյունք պարտք 60% հարաբերակցությունը։ Արդյոք մենք պետքա այս բառի համար ներողություն են խնդրում, ոգևորվենք եւ անդադ նոր պարտքեր ներգրավենք, իհարկե ոչ։ Քննարկման սկզբից ամենաակտիվ պատգամավոր Արծվիկ Մինասյանը հետաքրքրվեց, թե ինչպես է լուծվելու կուտակային կենսաթոշակային վճարների իր խոսքերով թնջուկը։ 4-8 միլիարդ դրամ քաղաքացիներից տարել։ Դրան գումարել ենք եւս այդքանը, 9.6 միլիարդ դրամ տնտեսության մեջ պետք է գնաս։ Գնացել է թե չի գնացել։ Գլխավոր գանձապետը այդպես էլ կոնկրետ պատասխան չտվեց։ 8 գերատեսչությունից նախորդ տարվա պետական բյուջեի կատարման հաշվետվության քննարկմանը եկել էր միայն 4 ղեկավար, մյուսները տեղակալների մակարդակով էին ներկայացել։ Ինչու հիմա ոլորտային հաշվետվությունների ժամանակ մենք չենք տեսնում որևէ նախարար։ Պետք է դիմեք այն բոլոր գերատեսչությունների ներկայացուցիչներին, որոնք այդ աթորին նստած ձեր հարցերին կպատասխանեն։ Իսկ վարչապետ Հովիկ Աբրամյանը, ինչպես նախորդ տարի, այնպես էլ այս անգամ անձամբ չներկայացրեց բյուջեն։ Նա լուր լսեց գլխավոր գանձապետին ու հեռացավ ազգային ժողովի հետնամուտքով։ Ազգային վիճակագրական ծառայության պետը նորմալ է վերաբերվում, որ լրագրողները չեն հավատում իր հրապարակած ցուցանիշներին։ Ձեր գործն է ամեն ինչ կասկածի տակ, որովհետև եթե դուք դա չանեք, հասարակությունը առաջընթաց չի ունենա։ Ձեր օգնում մատա։ Ստեփան Մնացականյանը սակայն բոլոր հարցերի պատասխաններն ունի այս մինուճար թղթապանակում, եթե թղթապանակը չի կարող օգնել, ոչինչ չի օգնի։ Անցած տարվա թանկացումը որքան ազդեց գնահատի վրա, հոսանքի թանկացումը։ Ես հիմա չեմ հիշում։ Ծառայության պետը չեր հիշում նաև, թե որքան է այս տարվա առաջին 3 ամիսների արտագաղթի ցուցանիշը, բայց կասի, թե որտեղից գտնել այն։ Հունվար մարտը սոցիալ-տնտեսական վիճակը առաջարկում են բացել ժողովրդագրական ցուցանիշներ հատվածը եւ խնդրում են այնտեղ ժողովրդագրություն տող 5-րդ բաժինը։ Մնացած ամեն ինչը ծառայության պետի ձեռքի տակ է, օրինակ տնտեսական ակտիվության ցուցանիշը ցույց է տալիս, խնդրեմ, անցյալ տարվա հունվար-ապրիլ ամիսների նկատմամբ այս տարի կազմել է 102.7% աճ, սակայն այդ դեպքում ինչու է նվազում մանրածախ առևտուրը։ Ես չեմ կարող, որովհետև պատճառի համար պետք է հետազոտություն անել, իսկ վիճակագրությունը զբաղվում է փաստագրով։ Սակայն տրանսֆերտները 50%-ով պակասել են, ներդրումների անկում կա, այս պայմաններում ինչպես է աճում տնտեսական ակտիվությունը, այստեղ արդեն ինքներս մեզ պետք է նայենք։ Այնքանով որքանով մեզանից յուրաքանչյուրը ֆիզիկապես նույնական չէ, այդքանով գոյություն են տարբերություններ։ Դրանք ոչ միայն սեռատարիքային են, ազգային, կրոնական, այլ նաև հաճելի, տհաճ, տանելի, անտանելի։ Եվ կյանքը հենց դրանով է ամփոփվում։ Գուցե ավելի որոշակի իմանանք հանրապետության առկա կամ մշտական բնակչության թիվը 2014-ի դրությամբ, այստեղ էլ ամեն ինչ այդքան պարզ չէ, մշտականը մի քիչ ավելի է 3 միլիոնից, իսկ առկա բնակչության պարոն Մնասականյանի տվյալները հեռավոր 2011-ին են։ Մշտականի մեջ մինչև 1 տարի ժամկետով բացակայողները ներառված են, իսկ առկան մենք ստացել ենք միայն մարտահամարի տվյալներով 2011 թվականի 2.870.000։ Իդեպ ծառայության պետն իր ձեռքի տակ եւ մտքում ունեցած ցուցանիշներով չի կարող կանխատեսել, թե ուր է գլորվում Հայաստանը, դա իր գործը չէ։ Դուք էլ ինձանից լավ գիտեք, որ լավագույն դեպքում դուք կարող եք կանխատեսել ձեր ընթրիքը, եթե գիտեք ձեր սառնանի պարունակությունը։ Եթե գլխավոր դատախազը չբավարարի հիմնադիր խորհրդանի նախագահի դիմումը, Հայաստանը կարող է հայտնվել անհարմար վիճակում։ Կարեգին Չուկազյանին, որը նաև տեղեկատվական տեխնոլոգիաների հիմնադրամի գործադիր տնօրենն է, հրավիրել են հունիսի 4-ից 5-ը Սոֆիայում մասնակցելու ինտերնետի կառավարման համաժողովին, սակայն ըստ իր դեմ հարուցված քրեական գործի նա չի կարող բացակայել երկրից։ Չուկազյանն ակնկալում է, որ Գևոր Կոստանյանը չի մերժի իր դիմումը եւ կվերացնի խափանման միջոցը։ Ամբողջ շարժումը եւ ղեկավարությունը մեղադրյալի աթոռին են նստած։ Գործը
դակավին չեն գարջել, բայց ես վստահ եմ, որ մենք իրենց ստիպելու ենք այդ գործը գարջեն։ Ապրիլի 24-ին զանգվածային անկարգություններ նախապատրաստելու փորձի համար ապրիլի 7-ից մինչև մայիսի 4-ը անազատության մեջ գտնվող 5 քաղաքացիները ազատ արձակվելուց հետո առաջին անգամ միասին հանդիպում էին լրագրողներին։ Նրանք գնացին այդ քայլին ստիպված, մեզ նաև հույս ունենալով, որ ցերպակալելով մեզ, օգտագործելով որպես բադանդ, կարողանան նրանք ազդել մեր ընկերներին և մեր ընկերները հրաժարվեն վերջապես այդ մտադրությունից։ Ժիրայր Սեֆիլյանը ընդունում է, որ իշխանությանը հաջողվել է տապալել 100 ամյակն առանց ռեժիմի շարժման մոբիլիզացիան։ Ազդեցություն ունեցավ առաջին հերթին նաև մեր բացակալինելը։ Այս երկիրը մենակ մերը չի։ Դրա համար կոչ եմ անում մեր երիտասարդության մանավանդ, այլևս դուրս գալ տնից, այլևս այդ հաճույքները գոնե ինչ-որ ժամանակ, մի տարի կամ մի քանի ամիս մի կողմ դնել, լծվել պայքարին։ Շարժումը շարունակելու է պայքարը, համագործակցելով նաև նոր ձևավորվող ուժերի հետ։ Նիկոլ Փաշինյանի հետ անշուշտ պատկերացնում ենք։ Ուրիխանյանին կարծում եմ, որ նա եղել է այդ ճամբարում մարդի մեկը օրերին, կարծում եմ, որ այս դեպքում չի ստացվի։ Պայքարը միայն հոյդայինը չէ, պայքարը բոլորինս է։ Դաշնակցական երիտասարդները հատուկ պահանջագիր են պատրաստել, որում հիմնավորում են ինչու են դեմ էլեկտրաէներգիայի թանկացմանը։ Մեր պահանջն է, որ ամեն անգամ հեծի վատ կառավարման, ճոխությունների, անփոփոխությունների պատճառով թանկացումը չփաթաթեն ժողովրդի վզին։ Նամակի մի օրինակը հանձնվեց կառավարությանը, մյուսը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին։ Պահանջում ենք ՀՀ կառավարությունից եւ համապատասխան ոլորտի պատասխանատուներից անհապաղ ուսումնասիրություններ անցկացնել։ 5 ընկերություններ հայտ են ներկայացրել էլեկտրաէներգիան թանկացնելու վերաբերյալ։ Եթե հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ամբողջովին բավարարի նրանց հայտերը, էլեկտրաէներգիան կարող է թանկանալ մինչև 40%-ով։ Երթի մասնակից երիտասարդների պահանջագիրը ընդունեց հանձնաժողովի ներկայացուցիչը։ Մենք խնդրում ենք, որ հանձնաժողովը գործիք չդառնա հեծի, թալանչիների եւ այս նամակին ընդհացք տակ։ Շատ լավ, բարի։ Հետադարձ կապ։ Այո, դա դարձ կարգ։ Շնորհակալություն, մենք անպայման կուսումնասիրենք, ձեզ եւ անպայման կտեղեկացնենք։ Հեցի դիմումը իսկ հեցի դիմումը ինչպեսի։ Ինչ է դա, ինչ բացեք դրվել։ Համաձայն ընթացք է դրվել, հիմա ուսումնասիրության գոլուն է գտել։ Դաշնակցական երիտասարդները կմասնակցեն նաև էլեկտրաէներգիայի թանկացման դեպ մայիսի 27-ին ազատության հրապարակից մեկնարկելիք բողոքի երթին։ Հոյդա երիտասարդական և ուսանողական միությունների կազմակերպած երթը չէր ուղեկցվում ոստիկանների կողմից, ինչպես սովորաբար տեղի ունենում նման դեպքերում։ Այս տարվա փետրվարից ԲՀԿ-ի հետ կապված իրադարձություններից հետո ավելի հաճախակի են դարձել խոսակցությունները ընդդիմադիր դաշտը առողջացնելու կամ ձևափոխելու մասին։ Շատ բնական է, որ նոր սերնդի գործիչները, կտրվելով իրենց նախկին կուսակցություններից, ձեռնարկում են փորձեր քաղաքականության մեջ գտնելու իրենց ուրույն տեղը։ Այդպես ստեղծվեց Տիգրան Ուրիխանյանի ալյանսը։ Այս շաբաթ սպասվում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր համագումարը, որի նախաձեռնողներից մեկն էր Նիկոլ Փաշինյանը։ Օրվա գլխավոր թեման։ Գործող կուսակցությունները սպառել են իրենց նորերն էլ բեկում մցնել արդեն իսկ արմատացած քաղաքական գործընթացներում, ըստ էության չեն խոստանում։ Քաղաքագետների կարծիքն է ընդդիմադիր դաշտի վերաձևավորումների մասին։ Եղած կուսակցությունները վարկաբեկված են եւ իրենց գլխավոր միսիան չեն կարող կատարել, այսինքն մարդկանց վերել ընդրատեղ ամասեր մի տեղ, որտեղ բոլորը գիտեն, իրական ընտրություններ չկա։ Եվ դրա համար պետք է նոր կուսակցություններ, որոնք մարդկանց համոզեն գան ընտրատեղամասեր եւ իշխանության վերարտադրությունը լեգիտիմացնեն։ Մարտավաճ Հայաստանի ջախջախումից հետո Հայաստանի քաղաքական դաշտը ամայացավ։ Եվ այս առումով իհարկե առաջացած լուրջ վակուում կա, որը որ այսպես թե այնպես, ուզի թե չուզի, ուրեմն ինքը ստեղծում է պահանջ, որ նոր կուսակցությունները լսեն այդ ԲՀԿ նախկին մամլոխոսնակ Տիգրան Ուրիխանյանը հիմնադրել է ալյանս կուսակցությունը։ Առաջիկայում էլ սպասվում է հակ խմբակցության պատգամավոր Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր համագումարը։ Եղած եւ նոր կուսակցությունների միջև քաղաքագետների հավաստմամբ միակ տարբերությունը արտաքին քաղաքական ուղեգծի մեջ կարող է լինել։ Կուսակցությունները կխոստանան փոփոխություններ, թե չեն խոստանա փոփոխություններ, դա բացարձակապես որևէ նշանակություն չունի։ Նոր ստեղծվող ակցիոնները կարծես թե բոլորն էլ ռուսամետ են կամ հայտարարում են այն մասին, որ իրենք ոչ Ռուսաստան, ոչ Արևմուտք այս
ծիրի մեջ են, ինչը մի քիչ ավելի ճարպիկ ձևակերպում է Ռուսաստանի միտության։ Հայաստանում կա արդյոք նոր կուսակցությունների պահանջարկ։ Այս մի փոքր երկրում ենք եւ այդքան շատ կուսակցություն անիմաստ է։ Որ աշխատեն, ի՞նչ է վնաս։ Որ ամենքը ճիշտ աշխատեն, երկրի համար վնաս չի։ Առանց դա շատ կան, ոչ մի փոփոխություն չենք նկատում։ Այո, ծերին դա փոփոխություն է պետք։ Բոլոր այդ կուսակցությունները պարլամենտի բոլորը պետք է գնան, լքեն։ Քաղաքական դաշտը ինչքան շուտ այդքան լավ։ Հավաստան ուսակցությունն է բացում։ Այսպես շատացնելով ինչ պիտի, ինչ արդյունքի հասնեն։ Ամեն մեկը իր խոսքն է ասում, երբեք մի մտքի չեն գալիս։ Ինչ կուսակցություն էլ առաջանա, հաստատ ոչ մեկ էլ հասարակության հույսերը չեն արդարացնի ու ինչ որ փոփոխություն չեն մտցնի։ Ընդդիմադիր դաշտում թարմություն եւ հասարակության սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավում նոր կուսակցությունների ի հայտ գալով քաղաքագետները չեն ակնկալում։ Ավելին, համանդրական բարեփոխումների ֆոնին սա համարում են ինքնանպատակ։ Բնական է, որ քաղաքական դաշտում նույնպես գոյություն ունի դեդավշինայի նման մի բան։ Նորահայտ կուսակցությունները պետք է որ առաջացնեն գործող կուսակցությունների խանդը, մանավանդ այն դեպքում, եթե նորերն ասեն, որ հները ամեն ինչ չէ, որ հրաշալի են արել, մասնավորապես սխալ են վարվել հույսեր կապելով 3 տարվա ընթացքում ԲՀԿ-ի հետ։ Դրա պատասխանը կլինի հավանաբար այն, որ այդ նոր ուժը կատարում է իշխանության պատվերը։ Այսպես ասած, պաշտոնական մակարդակով բոլոր ընդդիմադիր ուժերը հայտարարում են, որ իրենց միակ թիրախը ռեժիմն է եւ իրենց միակ նպատակն է այդ ռեժիմը օր առաջ տապալելը։ Սակայն գործնականում պայքար է գնում առավել արմատական եւ վճռական լինելու համար։ Այդպիսին է անշուշտ հասարակական պատվերը։ Հայաստանի բնակչության մեծամասնությունը վստահ է, որ իր խնդիրների մեծ մասը գալիս է չար կառավարիչներից եւ այդ խնդիրները կլուծվեն, եթե կան բարի կառավարիչներ։ Այս պարագայում իհարկե առաջանում է ընդդիմության մարտավարության խնդիրը, խոստանալ թե ժամար կամ թե ժաշուն նկատի ունենալով, որ այդ ընթացքում հազարավոր մարդիկ դուրս կգան փողոց եւ կգրավեն նախագահական պալատը, եւ հետո չանել դա արդեն 20 տարուց ավելի է կրկնվող գործելավոճ է։ Հետաքրքիր է, որն է լինելու քաղաքացական պայմանագրի մարտավարությունը։ ԱՄԵԿ Plus-ի զրուցակիցն է քաղաքացիական պայմանագիր միավորման կառավարման խորհրդի անդամ Ալեն Սիմոնյանը։ Պարոն Սիմոնյան, Հայաստանում սպասվում է թեժ ամառ կամ թեժ աշուն։ Հայաստանում երբևիցե թեժ ամառ եւ թեժ աշուն բարձրաց չի եղել, այնց էլ տեղի չունեցավ։ Նման կարկախոսները, նման բնդումները մեր կուսակցության համար, որը շուտով կուսակցություն կհրճակվի, հուսամ անընդունելի են, այսինքն դրանք պետք է չհայտարարվեն, այլ դրանք պետք է իրենք իրենցով թեժ լինեն եւ գնահատականը տրվի արդեն post-factum։ Եվ երբ դու ասում ես լինելու է, հա, դա դու նախապատրաստում ես կողմնակիցներին, որպեսզի նրանք համախմբվեն, չգիտեմ, մոբիլիզացվեն եւ այլն։ Մեր կողմնակիցները դրա ասելու կարիք չի լինի, մեր կողմնակիցները կզգան, որ այսօր թեժը, որ այսօր ինչ որ բան կարող է փոխվել եւ այսօր ինչ որ բան փոխվում է, բայց հայտարարել մենք չենք հայտարարելու որևիցե բան, որը տեղի չի ունենալու, ամենայն հետևականությամբ վերաբերվում ենք մեր հայտարարություններին, մեր խոսքին, որ չասենք որևիցե բան, որտեղ մենք այդ ռեսուրսը այլևս չունենք, մենք այս նկատի ունեմ ընդդիմադիր դաշտը, որ ասենք ու հերթական անգամ մարդկանց հիասթափության տանենք եւ հարվածի տակ գցենք։ Ձեր նորաստեղծ կուսակցությունը հայտարարել է, որ մասնակցելու է խորհրդանական ընտրություններին, հետեւաբար դուք պատրաստ եք սպասել մինչեւ 2017 թվականը։ Այո, մենք պատրաստ ենք սպասել մինչև 2017, մենք պատրաստ ենք սպասել մինչև 2018, մենք կգնանք այդ քայլին այն ժամանակ, երբ որ վստահ կլինենք, որ այն մեկ ընտրողին, այն մեկ մարդուն, որը որ կվստահի, մենք հիասթափության եւ պարտության չենք տանի։ Գիտեք ինչ, ասել, որ ես հենց այսօր պատրաստ եմ կամ մեր կուսակցությունը այսօր պատրաստ է, դա սուտ է։ Մենք ոչ մի քայլ չենք անում, մինչև վստահ չլինենք, որ քայլը որևիցե դերական արդյունքի է բերում, որտեվ հակառակը մենք արդեն բազմիցս տեսել ենք, երբ հայտարարվել են հենց նախկին նախորդ հարցում հնչված թեժաշուններ եւ գարունները, եւ ուղակի պատրաստ չեն եղել, պարզվել լույսը բացվել է եւ պարզվել է, որ որևիցե բանել պատրաստ չի, եւ նույնիսկ այդ հեքիաթային կուլիսային խոսակցությունները իրականում ոչ գոյություն են ունեցել, ոչ էլ որևիցե օգուտ կբերեն։ Դուք
անհապաղ իշխանապողություն պահանջում եք, թե չեք պահանջում։ Մենք անհապաղ իշխանապողությանը կողմ ենք, մենք անհապաղ իշխանապողությանը գնում ենք, մենք ամեն ինչ անում ենք, որ անհապաղ իշխանապողությունը տեղի ունենա, ամեն օր դրա հետ կապված աշխատանք ենք տանում, որ տեղի ունենա ռեալ իշխանապողություն։ Իսկ դա կլինի անհապաղ, թե մի տարուց, թե երկու տարուց, թե 2017-ին, դա լրիվ այլ հարց է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իմ զրուցակիցներ քաղաքացիական պայմանագիր միավորման կառավարման խորհրդի անդամ Ալեն Սիմոնյանը։ 2004 թվականի մայիսի 25-ին Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը առաջին անգամ Հայաստանը դասեց կիսակայացած ավտորիտար վարչակարգերի շարքին։ Ընտրական գործընթացներին և անկախ լրատվամիջոցների վիճակին տրված գնահատականները Freedom House-ի զեկույցում ավելի վատն էին, քան 2003 թվականին։ Էլ ինչ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել մայիսի 25-ին անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Նյութեր Ամեկ Լուսի պահոցից։ Մայիսի 25-ին նախընտրական քարոզարշավի վերջին օրերն են, Արշակ Սադոյանը ժողովրդի մեջ է, Շամիրամ կուսակցությունը միայն հեռուստաեթերում կամ մամուլում։ Միասնություն Դաշինքը զբոսնում է Երևանի ամենքներով և խոսում երկրի խառը գործերից, ամեն ինչ դարձել է վինեգրետ, դրա համար ոմանք պիտի պատասխան տան։ Պատասխանատվության կանչենք, որ ժողովրդին այսօրին են կծել, պիտի դրանք պատժվեն, որպեսզի ամեն մարդու խելքից ինչ որ անում է չպատատի ժողովրդի վզին։ Նույն օրվա երեկոյան կառավարությունների ընդունելության տանը տեղի է ունենում կոնյակի գործարանի սեփականաշնորհման վերջնական ստորագրումը։ Ֆրանսիացիները գործարանի համար պատրաստ են վճարել 28 միլիոն դոլար։ Նախարարների հուզմունքը մեծ է, կոնյակով շնորհավորանքի փոխարեն շրխկում են շամպայնի բաժակները։ Համոզված ենք այսօր, որ կոնյակի գործարանը անցավ շատ լուրջ ձեռքեր։ 2000 թվականի մայիսի 25-ին Երևանում արտակարգ իրավիճակի արդեն երրորդ օրն է, ագրավները արձակվում են մարդկանց վրա, կծում կատուների և շների աչքերը։ Կենդանաբանական ինստիտուտի կենդանիների թանգարանի տնօրենն ասում է, որ ագրեսիայի պատճառ կարող է լինել հիշյալ թռչունների անհանգստությունը, նրանց ձվադրման շրջանն է։ Նվազ կանող հասմիկի մազերից փոգեց։ Երեկ ես աշխատանքի մեջ էի, աշխատում էի, ինֆրա լցվեցին, երեկ ուշ գնում է, հետևիցս գալիս է։ Քաղաքապետարանը դիմում է զենքի օգնությանը, ագրեսիվ ագրավները պետք է ոչնչացվեն որպես թափառող կենդանիներ։ Այդ հիմա խնդրում եկել ենք, որ բնակությանը օգտակար լինենք։ 2000 թվականի այս օրերին Հայաստանում մոլեգնում է մոսկվացի գործարար Արկադի Վարդանյանի հանդեպ հույսը, հայ մտավորականներ են հավաքվել քննարկելու նրա ռուսերեն գիրքը, գրքով հիացողների մեջ են դերասան Սոս Սարգսյանը և բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանը։ 2000 թվականի այսօրը Հայաստանը բերվում զորավար Դրաստամատկանայանի դրոյի աճյունը։ Այն դրված է մարզահամերգային համալիրում, որտեղ աճյունը տեսնելու համար այցելուների մեծ պակաս կա։ Ենթադրվում է, որ այդ օրերին միանշանակ չէր վերաբերմունքը ֆաշիստական Գերմանիայի հետ համագործակցած հայ զորավարի հանդեպ։ Եղամյան Արտաշեսը հեգնանքով ասեցին, որ նեղացավ, որ իրեն վարչապետ չդրեցին։ Պատրաստ են, կոշտված են գիտելիքներով։ Վարչապետ չդարձած Արտաշես Գեղամյանը 2000 թվականի մայիսի 25-ի համագումարում ծաղրում է նորանշանակ վարչապետ Անդրանիկ Մարգարյանին։ Ծայրաստիճան ցանր հիվանդի բուժումը հանձնարարում են սնխչի գիտելիքներ ունեցողներին, ինչպես լրես։ 2001-ի մայիսի 25-ին Հայաստանում են հավաքական անվտանգության պայմանագրի երկրների ղեկավարները, օրվա վերջում ՀԱՊԿ-ի երկրների նախագահները հանդիպեցին լրագրողների հետ։ Ասուլիսի ժամանակ Պուտինն անդրադարձավ Մինսկի խմբի ֆրանսիացի և ամերիկացի համանախագահների այն հայտարարությանը, որ հնարավոր է մինչև տարեվերջ Ղարաբաղյան հակամարտությունը լուծվի։ Ըստ նրա, այսպիսի լավատեսության հիմքում Ռուսաստանի ջանքերն են, քանի որ հատուկ են Ռուսաստանի հարաբերությունները և Հայաստանի և Ադրբեջանի հետ։ Не будем использовать для какого-либо давления на обе договаривающиеся стороны. Мы исходим из того, что только Армения и только Азербайджан в состоянии договориться. 2005-ի այսօր Ինտերպոլի աշխատակիցներն Իտալիայում ազատ են արձակում Կիլիկիան նավով շուրջ երկրյա ճանապարհորդության մեկնած արձակագիր Զորի Բալեանին, որին նախորդ օրը ձերբակալել էին ադրբեջանական իշխանությունների պահանջով։ 2009-ի մայիսի 25-ին Հայաստանում է Վրաստանի նախագահ Միխայել Սահակաշվիլին, դաշնակցությունը ջավախքի հարցով բողոքի ցույց է կազմակերպել։ Ոստիկանության կոշտ գործողություններից պաշտպանելու համար Հոյդաբյուրոյի անդամ Կի Ռոմանոյանը ծառն է գրկել։ Իրենք իրենց ինչ որ ասված է, դեն անում, իրենք չէ որ որոշում են ինչ անում։
Շնորհում եմ դաշնակցանը մարտական այդ մկրտման կապակցությամբ։ Չնայած կանացի ներքնազգեստի բոլոր մասերի արտադրանքը կազմում է մեր տնտեսության կարևոր մասը, ֆինանսների նախարարը հրաժարվել է այդ թեմայով խոսել լրագրողների հետ։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։ Ես քեզ խնդրում եմ, լուրջ հարցեր տաս։ Լավ, լավ։ Не, я такой фасон не ношу.